30 seconds. That's how long it'll take you to watch this announcement. What if I told you that in just 30 seconds, you can help someone just like yourself to live again, to love, to play, to laugh. By joining the Armenian Bone Marrow Donor Registry, you're taking a huge step towards saving an Armenian life. Once you're registered, you'll be part of a vast network of donors who have already saved lives all over the world. But we still need your help. Only an Armenian donor can save a fellow Armenian, and it only takes 30 seconds. Բարև ձեզ ռեյդի այրնակիցներ, ես դոկտոր Frieda Jordan եմ, ոսկրածոցի դոնորների հիմնադրամի նախագահն։ Ես շատ ուրախ եմ հայտնելու, որ օգոստոս ամիսը հատկապես առաջի շաբաթը շատ կարևոր շաբաթ էր մեր համար, որովհետև այդ ընթացքում, ինչպես արդեն տեղյակ եք, մեզի այցելեց Տիկին Բելլա Քոչարյանը, որ մեր պատվո նախագահուհին է, եւ այդ առիթից օգտագործելով մենք մի շարք միջոցառումներ կարողացանք իրականացնել։ Ուրեմն մեր առաջին միջոցառումը, որ եղավ, մենք բորդով շատ մտերմիկ մեկ հատ ընչիկ գնացինք մեր բորդի անդամների հետ եւ նրանից հետո ավելի լայն շրջանակով հավաքվեցինք մեր մյուս բորդի անդամների Տեր Տիկին Ռամելա եւ դոկտոր Նորիկ Մարկարյանների տանը մեջ, որ շատ ջերմ մթնոլորտում մենք առիթ ունեցանք մոտիկից խոսելու եւ ծանոթանալու Տիկին Քոչարյանի հետ, հատկապես այն նոր բորդի անդամները, որ առիթ չէին ունեցել իր հետ հանդիպելու։ Ուրեմն այդ բոլոր ընթացքում մենք պատրաստվում էինք մեր ամենամեծ միջոցառմանը, որ լինում էր մեր տարեկան գալան, որ տեղի ունեցավ օգոստոս 10-ին, որին ներկա էր անշուշտ Տիկին Քոչարյանը։ Գալան շատ հիանալի կերպով կազմակերպված էր, ես շատ պիտի շնորհակալություն հայտնեմ մեր բոլոր գալայի կոմիտեի անդամներին, որ այդպես գեղեցիկ միջոցառում էին կազմակերպել եւ այդ գալայի ընթացքում շատ մենք պարգևատրումներ կատարեցինք մեր բոլոր բորդի անդամներին եւ որոշ նկարներ արդեն պատրաստ է, որ կարող եք նայեք եւ նաեւ այս գծով տեսաժապավեն է պատրաստվել Armenia հերոստատեսության ընկերության կողմից, որ եկեք միասին նայենք։ Ոսկրածոցի դոնորների հայկական ռեեստրի բարեգործական հիմնադրամը 15 տարեկան է։ Անցած 15 տարիների ընթացքում կազմակերպությունն իր գործունեությամբ օգնել եւ նոր կյանք է տվել հարյուրավոր մարդկանց աշխարհի բոլոր կողմերից։ Հայաստանում 1999 թվականին հիմնադրված Ոսկրածոցի դոնորների հայկական ռեեստրի բարեգործական հիմնադրամը ստեղծվել է որպես լեյկեմիայով եւ այրան այլ հիվանդություններով տառապող երեխաների կյանքի փրկության եւ բուժման համար խիստ անհրաժեշտություն։ Մարդու կյանքը փրկելու Արաքելությունն է, որ գեդաբնթե Armenian Bone Marrow Donor Registry-ին։ Եվ մենք մեծ գնահատանքով եւ երախտագիտությամբ կուզենք խոսել Dr. Frieda Jordan-ին եւ իր գործակիցներու մասին, որովհետեւ 15 տարիներ շարունակապար այս աշխատանքին այս սուրբ գործի մեջ իրեն ձեռքերը խառնեցին։ Սա Աստուծո սուրբ գործն է։ Հայկական ողորացուցի հիմնադրամի բոլոր նվիրյալներուն լսեմ օրդնյալ դակսիրերին։ Հայաստանում գործող լաբորատորիան իր տեսակի մեջ եզակի է ոչ միայն Հայաստանում, այլև ողջ տարածաշրջանում, որի միջոցով հնարավոր է ազգությամբ հայերի համար գտնել ոսկրածոցի համապատասխան դոնոր եւ ապահովել փոխպատվաստման առավել արդյունավետություն լեյկեմիայով եւ այրան այլ հիվանդություններով տառապող հիվանդների համար։ Բելլա Քոչարյանի բարձր հովանու ներքո գործող կազմակերպության պատասխանատուները հպարտությամբ են խոսում անցած 15 տարիների ընթացքում գրանցված արդյունքների մասին։ Լինելով ռեեստրի առաջին դոնորը Բելլա Քոչարյանը հպարտ է եւ համոզված, որ յուրաքանչյուր ոք պետք է գիտակցի դոնոր լինելու կարևորությունը։ Լոս Անջելեսում այդ առումով զգալի աշխատանք է կատարվել անցած 15 տարիների ընթացքում։ Հիմնական ձեռքբերումը այն է, որ կայացավ։ Ռեեստրը որպես կազմակերպություն, որպես ֆոնդ նա կայացավ։ Եվ դա առաջնային է։ Եվ ըստիս նման ազգեր, ինչպիսին մեր ազգն է, մենք հայերս որպես էթնոս պիտի ունենանք մեր ռեեստրը, որովհետև մենք ունենք առանձնահատուկ գենետիկա եւ դա կարծես ժամանակի պահանջ է։ Պետք է հավատալ, որ օգնել։ Եվ իրենք կանգնած են հենց ստեղծման ժամանակ եւ կայացման տարիներին, որոնք գիտեք ինչքան դժվար է չկայանալ եւ այսօր կայացած մի ձեռնարկ է, որը ճանաչված է միջազգային ռեեստրների կողմից եւ դրա լավագույն ապացույցն է հոկտեմբերին կայանալիք երկրորդ
միջազգային կոնֆերանս։ Հայերին միացնում են գեները, սա մի հարթություն է, որտեղ բոլորը հավասար են, նկատում է հիմնադրամի գործադիր տնօրեն բժիշկ Սևակ Ավագյանը։ Բոլոր այն հիվանդները, որոնք ստանում էին քիմիոթերապիա եւ օգուտ չէր տալիս կամ հիվանդությունը կրկնվում էին, նրանք մահանում էին դրանից հետո։ Եվ ահա մի նոր մեթոդ կա, որը հնարավորություն է տալիս նոր հույսի շող եւ հույս տալու այդ մարդկանց, որ կարելի է դեռ ապրել։ Մենք շատ հպարտ ենք, որ նաև Հայաստանում կարողացել ենք հավաքագրման կենտրոն ստեղծենք եւ կարողացել ենք, որ պորտալարի արյունի հավաքագրումն էլ իրականացնենք Հայաստանի մեջ։ Եվ դա մեզ համար մեծ հպարտանք է։ Անցած 15 տարիների ընթացքում ավելի քան 2700 համընկում է եղել, որոնց թվում եղել են նաև օտարներ։ Արձանագրվել է ավելի քան 26000 դոնոր 20 տարբեր երկրներից։ Ապագա բժիշկ Ալիկ Թոփալայանը առիթ հանդիսացավ, որ ստեղծվի հիմնադրամը։ 4 տարեկանում նրա մոտ ախտորոշվել էր արյան հիվանդություն։ Շատ հուզված եւ տպավորված եմ այսօր այստեղ ներկա գտնվելու համար։ Ես հպարտ եմ այս կազմակերպությանը մաս կազմելու։ Ինձ համար շատ մեծ նշանակություն ունի, որ այս բոլոր աշխատանքները սկսվել են այն ժամանակ, երբ ես փոքր էի եւ անմիջական կապ ուներ այդ աշխատանքների սկսումն ինձ հետ։ Ես 4 տարեկան էի, երբ ինձ մոտ ախտորոշվեց լեյկեմիայի հիվանդությունը եւ իմ բժիշկը ասաց, որ փոխպատվաստման լավագույն միջոցը հայ համայնքում պետք է փնտրես։ Մենք չկարողացանք գտնել համապատասխան դոնոր եւ ես բուժում անցա քիմիոթերապիայի միջոցով։ Ես իմ մասնագիտական ուղով ցանկանում եմ ապագայում օգնել բոլոր այն մարդկանց, ովքեր նման խնդիրներ ունեն։ Միջոցառման ընթացքում գնահատանքի խոսքեր հնչեցին եւ հատուկ պատվոգրեր շնորհվեցին բոլոր նրանց, ովքեր անցած 15 տարիների ընթացքում իրենց գործունեությամբ նպաստել են կառույցի կայացմանն ու ընդլայնմանը։ Արմինե Ամիրյան, Ռոբերտ Խաչատրյան, US Armenia, Los Angeles։ Եվ ուրեմն այս բոլոր աշխատանքների կողքին մենք առիթ ունեցանք նաև պարգևատրվելու մեր եկեղեցիներին, այն Հովնան Սրբազանին եւ Մուշեղ Սրբազանին, որոնք այս բոլոր 15 տարվա ընթացքում մեզի թիկունք են հանդիսացել եւ մեր աշխատանքը կարողացել են առաջ մղենք։ Եվ նաև մենք պարգևատրվեցինք նաև Տիկին Քոչարյանին, որովհետև ինքն էլ 15 տարի մեր առաջի դոնորին է հանդիսացել եւ մեր աշխատանքին հետամուտ եղել եւ իր բոլոր ջանքերով կարողացել է մեր աշխատանքը լավագույն օրեն ղեկավարել։ Ուրեմն այս գծով նաև մենք ունենք երկրորդ պատրաստված տեսահոլովակը, որ պատրաստվել է Շանթ հեռուստատեսության կողմից, որ ես կուզեմ, որ մենք միասին նայենք։ Դեռևս տարիներ առաջ Հայաստանում երազանք էր ոսկրածուծի փոխպատվաստումը։ Այժմ արդեն Լոս Անջելեսի Գլենդել քաղաքում նշվեց ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստրի գործունեության 15 տարին։ Հիմնադրված լինելով 1999 թվականին որպես անկախ ոչ պետական, ոչ առևտրային կազմակերպություն, ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստր բարեգործական ֆոնդը հիմնադրվել է Հայաստանում լեյկեմիայով եւ այրան այլ հիվանդություններով տառապող երեխաների բուժման նպատակով։ Այն գործում է նախկին առաջին տիկնոջ Բելա Քոչարյանի հովանու ներքո։ Մենք այսօր մեր 15-ամյակ նշում ենք եւ շատ ուրախ ենք, որ մեզի միացել են նաեւ Հայաստանից դոկտոր Սևակ Ավագյանը եւ մեր պատվո նախագահուհին դոկտոր Բելա Քոչարյանը եւ ընտանիքը միացած այս նշում է այս շատ կարեւոր 15-ամյակը 15-ամյակ այն գործունեության, որ ոչ միայն մենք կարողացել ենք 26000 դոնորներ արձանագրենք եւ հիվանդների կյանքեր փրկենք, այլ նաեւ Հայաստանում կարողացել ենք իրականացնենք հավաքագրման կենտրոն եւ կարողացել ենք նաեւ պորտալարի աշխատանքը հաստատենք Հայաստանում։ Ես նախ շատ խորին շնորհակալություն եմ հայտնում մեր բոլոր դոնորներին եւ նրանք այն հաստատությունները, որ մեր կողքին են կանգնած եղել, մեր եկեղեցիները, մեր արտաքին գործոս նախարարությունը, մեր կառավարությունը։ Ավելի ուշ 2000 թվականին Երևանում բացվել է ռեեստրի լաբորատորիան, որն իր տեսակի մեջ եզակի է ոչ միայն Հայաստանում, այլև տարածաշրջանում։ Հայերի յուրահատուկ գենետիկ կառուցվածքը դժվարացնում է փոխպատվաստման համար ոսկրածուծի դոնորների միջազգային ռեեստրներից համապատասխան ոսկրածուծի դոնորների գտնելը։ Ուստի ճգնաժամային իրավիճակներում կազմակերպությունը դառնում է միակ եւ կենսական աղբյուրը։ Երբ որ դիմեցին մեզ եւ խնդրեցին գտնել դոնորներ, ես գոնե որպես բժիշկ մասնագետ Հայաստանում լավատեղյակ չէի, թե ինչ է նշանակում ցողունային բջիջների կամ ոսկրածուծի դոնոր լինելը։ Եվ ահա 15 տարի է անցել, ու մենք արդեն ունենք 26000 դոնոր։ Իրականացրել ենք մոտավորապես 2700-ից ավելի համընկումներ 20 փոխպատվաստում։ Մեծ հիմնարկներից, որոնց հետ գործում ենք, որտեղ մեր մասնագետներն են կրկվում, դա Los Angeles-ի City of Hope Children's Hospital հաստատություններ են։ Մենք նաև Memphis-ի St. Jude-ի հետ ենք աշխատում,
եւ արևելյան ափում East Coast-ում Donna Farber կենտրոնի հետ։ Իսկ 4 մեծ կենտրոններ են, որոնք մեր ուսուցման եւ այդ տեխնոլոգիաները մեզ փոխանցելու հրաշալի հնարավորություններ են տալիս ամերիկյան ստանդարտներով։ Իսկ ամենակարևորը մենք ուղղակիորեն համագործակցում ենք Միացյալ Նահանգների ռեեստրի հետ, որը ամենամեծ ռեեստրն է աշխարհում։ Լեյկեմիայով կամ արյան այլ մահացու հիվանդություններով տառապող մարդկանց ընդամենը 25%-ն է կարողանում դոնոր գտնել սեփական ընտանիքում։ Նմանատիպ հիվանդություններով տառապողների 75%-ի կյանքը կախված է համապատասխան դոնոր գտնելու հանգամանքից։ Ոսկրածուծի դոնորների հայկական ռեեստրը ոսկրածուծի դոնորների միջազգային ռեեստրի անդամ է եւ իր տվյալների բազային վերաբերող ինֆորմացիայով հաղորդակցվում է ամբողջ աշխարհում եղած այլ բազաների տվյալներին։ Ես դարձա առաջին դոնորը ռեեստրի, շատ հպարտ եմ եւ 15 տարի շարունակ միշտ ռեեստրի կողքին եմ։ Ես ուզում եմ կոչ անել բոլոր հայերին, որ դառնան դոնոր, գիտակցելով, որ իրենց մասնակցությունը յուրաքանչյուրի կփրկի գոնե մեկ հիվանդ մարդու կյանք։ Այդ կոչն եմ անում։ Եղեք դոնոր, դա շատ պատվավոր է։ 2005 թվականին այստեղ Լոս Անջելեսում նույն առաքելությամբ բացվեց Մարիանա Քազարյան կենտրոնը։ Ֆրիդա Ջորդանի ղեկավարությամբ կազմակերպված երեկոն նվիրված բարեգործական հիմնադրամի գործունեության 15-ամյակին նպատակ ուներ նաև շարունակել համախմբել համայնքի մեծաթիվ անդամներին, վայելելով տարբեր ընկերությունների հովանավորությունը, առողջապահական խոշորագույն հիմնարկների, տեղական կառավարության, ընտրված պաշտոնյաների, արվեստագետների, ինչու՞ չէ նաև քաղաքացիների հոտ զանգվածների աջակցությունը։ Երեկոն համահովանավորել են Glendale Adventist բժշկական կենտրոնը եւ Glendale-ի քաղաքապետարանը։ Ասես 3 էր, որ հայկական Բոնմերոն սկսեց իր գործունեությունը։ Ահա այդ 15 տարիների ընթացքում այն բժիշկ Ֆրիդա Ջորդանի ղեկավարությամբ բացառիկ արդյունքների հասավ։ Շատ կարևոր գաղափար էր, որ նախկին առաջին տիկին Բելա Քոչարյանն իրականացրեց Ֆրիդա Ջորդանի հետ համագործակցությամբ, հիմնադրամի միջոցով հիմնավորել աշխարհի ողջ հայերին։ Այժմ արդեն Հայաստանի հետ մեկտեղ Սփյուռքի 13 երկրներ են համագործակցում ծրագրի շրջանակներում։ Ես ողջունում եմ այս նախաձեռնությունը։ Միջոցառման ընթացքում շնորհակալական մրցանակներով պարգևատրվեցին հիմնադրամի գործունեության մեջ զգալի ներդրում ունեցած անձինք։ Հիմնադրամի նպատակն է ընդլայնել ոսկրածուծի հայկական դոնորների ռեեստրն ու տվյալների բազան, ինչպես նաև գործունեությունն ուղղորդել նաև հայկական համայնքներ ունեցող այլ երկրներ։ Ֆրիդմանի խոսքերով բարեգործական հիմնադրամի այս բյուրեղյա տարեդարձն ասես արտահայտում է այն լույսի շողը, որն արկայծում է պայծառ եւ առողջ ապագա ունենալու հույսով ապրող հիվանդների մտքում։ Հիմնադրամի շարունակական աջակցությամբ ապագան դառնում է պայծառ եւ հստակ, ինչպես բյուրեղը։ Վարդիթեր Գրիգորյան, Գարիկ Վարդանյան, Լևոն Դեմիրճյան, Շանթ հեռուստաընկերություն, Լոս Անջելես։ Ես վստահ եմ, որ դուք շատ տպավորված եք այս երկու հաղորդումներից, որ արդեն ցույց են տվել, թե Լոս Անջելեսում եւ Միացյալ Նահանգների տարբեր շրջաններում եւ նաեւ Հայաստանում ուրեմն Տիկին Քոչարյանի այցից օգտագործելով մենք նաև այցելեցինք Foundation Laboratory-ին, որ այն հիմնարկն է, որ ես այնտեղ աշխատում եմ, ես Foundation Lab-ի աշխատողներից եմ, այնտեղ հանդիսանում եմ իրենց Molecular Typing Department-ի ղեկավարը, դայրեկտորը, արդեն 15 տարի է, որ այնտեղ աշխատում եմ եւ այնտեղ Ստեփան Վարդանյանի ընտանիքը եւ Ստեփան Վարդանյանը ինքը մեծ հովանավորն է աշխատանքին եւ այնտեղում է, որ մենք կարողանում ենք բոլոր հայաստանյան աշխատանքները ղեկավարենք, այսինքն եթե մենք ապրանքներ ենք ուզում Հայաստան ուղարկենք մեր լաբի համար, Foundation Lab-ի միջոցով է, որ կատարվում է եւ մեր աշխատանքի այսպես կոչված Search Laboratory աշխատանքների ղեկավարման գծով, որից մենք շատ շնորհակալ ենք եւ տեսնում եք, որ ինչքան հաճելի մենք նաեւ այցելություն ունեցանք Foundation Laboratory։ Իսկ այս բոլոր այցելության վերջին աշխատանքը, որ եղավ, միջոցառում, որ եղավ, որ շատ կարևոր է, որ Լոս Անջելեսի City Council-ում պարոն Փոլ Կրկորյանը, որ այնտեղի council member-ն է, Armenian Bone Marrow Donor Registry-ին պարգևատրեց եւ դա շատ նշանակություն ուներ մեր աշխատանքների համար, որովհետեւ այդպիսով Լոս Անջելես City-ն էլ գալիս է միանալու աշխարհի շատ տարբեր կազմակերպություններին, որ մեր գործունեությունը իրենք ճանաչում են, մեր գործունեությունը գնահատում են եւ թիկունք են հանդիսանում մեր աշխատանքներին։ Եվ այս գծով նաեւ մեկ հատ տեսահոլովակ կա, որ ես կուզեմ, որ մենք միասին նայենք եւ վայելենք։ Բայց այստեղ ես ձեզի ստեղծություն եմ ասում, մինչև գալ անգամ, ստեղծություն ձեզ։
Thank you very much, Mr. President and members. Just imagine that you are a parent of a 4-year-old child, and you're given the news that that child has been diagnosed with leukemia. And imagine being in that position and knowing that a simple bone marrow transplant might be what saves your child's life. But how in the world do you go about finding a donor that can make a match? Now imagine further that you're a member of a group that has unique genetic makeup, and it's a small group in the world, and that your likelihood of finding that match is that much lower because you're a member of that ethnic group. Well, that was the situation facing the parents of Alik Topalian 15 years ago when she was diagnosed with leukemia. And because of that experience, she became the inspiration for a movement that became a global movement. And that movement became the Armenian Bone Marrow Donor Registry and its charitable trust. As a result of the leadership shown by Alik's parents in reaching out to Dr. Frieda Jordan, who was then head of laboratory services at the Anthony Nolan Institute, which was one of the world's leading bone marrow registries, a new charity was formed that has done remarkable good for people around the world for the last 15 years. Dr. Jordan approached Dr. Sevak Avagyan, and together they spearheaded the creation of the registry, which has had volunteers from all over the world, as I mentioned. They created an independent, non-governmental, non-profit organization which has facilitated people who are unrelated, but for the fact that they have this linkage of genetic compatibility, which allows them to donate marrow and become lifesavers. In 2003, the registry facilitated its first transplant, and in 2005, the registry opened its Mariana Kazarian Center right here in Los Angeles, and in 2008, its state-of-the-art stem cell harvesting center in Yerevan, Armenia, which plays a vital role in stem cell transplants and the treatment of diseases such as cancer, diabetes, and heart disease. To date, the registry has made tremendous strides over the last 15 years, and it has now more than 20,000 donors in the registry from 13 countries. The registry has identified 1,700 patients and 1,400 potential matches and has facilitated 12 life-saving bone marrow transplants. So it is a great honor and pleasure for me to join with all of you in marking the 15th anniversary of the creation of the Armenian Bone Marrow Donor Registry. And it's my great privilege to introduce to you the President of the Board of Directors and the inspirational leader of the registry throughout all these years, Dr. Frieda Jordan. Dr. Jordan? Thank you. Thank you. I'm Dr. Jordan, the President of Armenian Bone Marrow Donor Registry. Thank you, Paul Krikorian, for arranging this for us. And this, especially in this year, this is our 15th anniversary celebration year. Cancer affects all of us at some point in our life. You may personally have struggled with the disease, or most certainly everyone in this room had known a loved one who has. The Armenian Bone Marrow Donor Registry focuses on blood-related cancer, such as leukemia, which of course impact communities and ethnicities throughout the planet. 15 years ago, only a handful of people knew about the Armenian Bone Marrow Donor Registry and its life-saving mission. Now we have over 26,000 potential donors and facilitate many transplants. Apart from donor recruitment and community outreach, our work is also carried out through our own stem cell harvesting center, the only one in its kind in the Caucasian region. This center has earned membership in and accolades from many of the world's top medical organizations. Here in Los Angeles, we have the privilege and responsibility of serving potentially hundreds of thousands of people.
The Armenian Bone Marrow Donor Registry ensures that a patient with life-threatening blood disease, now or in the future, will have a much better chance of survival. But these benefits don't stop there. The Bone Marrow Registry also presents the citizens of this great city with the opportunity to actually save a life by registering as potential donors or lending their support as volunteers and contributors. Today, as we celebrate our 15th anniversary, we salute the dedicated members of Los Angeles City Council and thank you all for your gracious recognition of our mission. With your help, we can save more lives in Los Angeles and beyond, in communities throughout the world. If anybody is interested to become a donor to our registry, they can go to our website, which is www.abmdr.am. And I'm very honored that today we are joined with our honorary chairperson, Dr. Bella Kocharian, our executive director, Dr. Sevak Avakian, and most precious people in this gathering is also our patient, Alik Topalian, and our donor, Arpine Zohrabian. Thank you very much. Thank you very much, Dr. Jordan, and it's a great privilege to be joined by the former First Lady of the Republic of Armenia, Dr. Bella Kocharian, who has been the honorary chairperson and driving force, as well as Dr. Avakian, who is, again, part of the beginning of this and has been a great leader since the beginning. But most of all, I told you about a young child who at 4 years old received the bad news of a diagnosis, and that was little Alik Topalian. Well, I'm very pleased to be able to introduce to you now, 15 years later, Alik Topalian, who is going to share her experience with all of us. Alik? Good morning, everyone. I'm both honored and humbled to be speaking in front of you, the Los Angeles City Council. My name is Alik Topalian, and I'm a childhood cancer survivor. Not only am I a cancer survivor, but I'm an Armenian American. What does this mean to me? To me, it means being a part of something much more than myself and my heritage. It means being a part of a group of people who can overcome all different forms of adversity. Armenians overcome. We are a small population, but we are very strong. We have had enough bloodshed, and we do not need to lose more of our population to a disease such as cancer. This is what brought this organization together. So many Armenians together to fight for one cause, a little girl who was sick. And now this cause has expanded to help others worldwide. I was that sick little girl. I was diagnosed when I was 4 years old with acute myeloid leukemia. I was given a 13% chance of survival if I was able to find a bone marrow transplant. And doctors said my best chance of a match would be from within the Armenian community. My family organized drives across the world looking for donors, but there was no success. I lost my right eye in the process and now wear a prosthetic. Thankfully, that is the only thing that I lost. I was able to go into remission with the use of experimental chemotherapy. I am now 20 years old and will be graduating college this year with a degree in psychology and hope to pursue my PhD starting next fall. Although I did not find a match, this is all possible because of people like you, the City Council, people who donate, who give life, and who care about the well-being of others. I have, as I am sure you have, lost people to this disease, both family and friends, people whom I love and people whom I will never get back. This is why we fight, so no one has to go through this form of pain. Be a donor, save a life. Thank you very much. Thank you very much. Thank you, Mr. President. And you know, it's so easy to register as a marrow donor, and it makes such a big difference to people. Somebody that you don't even know, somebody that you may never meet, their life might be changed, their life might be saved because of that simple act of registering as a bone marrow donor. And so I'm pleased to be able also to honor one of the bone marrow donors from the registry, Arpine Zohrabian. Arpine?
Hello, thank you very much. 7 years ago, I registered to become a bone marrow donor in hopes to save a life. About 4 years ago, 3 to 4 years ago, I received a call that changed my life forever. On March 4th, 2011, I was notified that I was a potential match for a 3-year-old girl who had leukemia and had been only given 3 to 6 months to live. After doing further testing on April 4th, 2011, I was told that I was a 100% match for this little girl. On May 4th, 2011, I donated a part of my bone marrow to this little girl. She was given a second chance to live again, to laugh and to play again. And today she is 6 years old, cancer-free and happy, as should every child be. It's organizations like the Armenian Bone Marrow Registry that make this possible and give children and adults the second chance to live again. I urge everybody to become a donor and give another child or another human being a second chance to live. Thank you. Thank you, Arpine. And so, members, on behalf of the entire City Council of the City of Los Angeles, it's my great privilege to be able to present this resolution commemorating the 15 years of extraordinary global service, life-saving service performed by the Armenian Bone Marrow Donor Registry Charitable Trust. Thank you very much, members. Dr. Jordan? Thank you. Thank you very much. And step over this way so we can take a picture. Two heroes. Let's give them another round of applause. There's angels in the City of Angels. Thank you, and thank you, Mr. Kokorian. 30 seconds. That's how long it'll take you to watch this announcement. What if I told you that in just 30 seconds, you can help someone just like yourself to live again, to love, to play, to laugh? By joining the Armenian Bone Marrow Donor Registry, you're taking a huge step towards saving an Armenian life. Once you're registered, you'll be part of a vast network of donors who have already saved lives all over the world. But we still need your help. Only an Armenian donor can save a fellow Armenian, and it only takes 30 seconds.